Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Միշտ ինչ որ ինտերնետի հետ կապված խնդիր է լինում, ուզում եմ հասկանամ, կապը նորմալ է, չի ընդհատվում, ձայնը նորմալ է, չգիտեմ։ Միշտ ինչ որ խնդիրներ են առաջանում, որ կարողանանք նորմալ շփում ունենալ։ Ինչպես տեսնում եմ, կապ ունենք եւ կապի մեջ ենք։ Սիրելի հայրենակիցներ, ուղղակի չէ լինի, որ չխոսենք, իսկապես այսօր շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել և կարծում եմ անհրաժեշտություն կա մի շարք պարզաբանումներ տալու և նաև անդրադառնալու մի շարք թեզերի։ Ուրեմն ի սկզբանե ասեմ, թե ինչ ա եղել։ Ուրեմն կառավարությունը հրավիրել էր արտահերնիստ, որով բերվել էր օրենքի նախագիծ, որով առաջարկվում էր հնարավորություն տալ մարդկանց իրենց ունեցած հեռախոսներով տեղորոշելու։ Այսինքն, երբ որ պարզվում է, որ ինչ-որ մեկը վարակակիր է, այս մարդուն իր հեռախոսով տեղորոշում են ինֆորմացիայով, կամ երկրորդ տարբերակ, երբ որ վարակակիր է, ինքը ասում է, ես վարակակիր եմ, իր հեռախոսով տեղորոշում են, թե ինքը ում հետ է շփվել, որտեղ է եղել եւ ում հետ է շփվել։ Այսինքն, հետ են գնում 14 օր կամ ավելի երկար, որքան պետք է, եւ այդքան օր այդ մարդը որտեղ որ եղել է, եւ այդ մարդը այդ ժամանակ չի իմացել, որ ինքը կարող է հսկվի։ Այսինքն, ռետրոսպեկտիվ են իրեն հսկում։ Հետ են գնում նայում։ Մենք ասացինք, որ մենք նորմալ ենք նայում, երբ որ մարդ հայտնաբերի որպես վարակագիր, ինչ որ բիլազոկ տնեք, չգիտեմ, թևին կամ նույն հեռախոսի միջոցով, ասեք, տանից դուրս չգաս, տանից դուրս եկար, մենք կտեսնենք, որ դուրս ես եկել եւ հաղթերես ռեժիմը։ Այսինքն, երբ որ զգուշացված է։ Բայց երբ որ հետ ես գնում եւ ամբողջ շրջանակը հանում ես, դա մի մեծ մի ծավալուն ինֆորմացիա է, եւ այս ծավալուն ինֆորմացիայի դաշտ թույլ տալ մտնել, սա մարդու իրավունքների եւ հնարավորությունների իմաստով խորը հակասության մեջ է մարդու ազատությունների հետ։ Եվ ընդ որում նպատակը չի արդարացնում որևէ ձևով, այն միջոցը, որը կիրառվում է, նպատակը չի արդարացնելու։ Եվ ասացինք, որ եթե խոսքը գնում է վարակակիրի մասին, որ հետո ուր որ գնա իմանակ ուր է գնում, այսինքն կարանտինը խախտում է, լրիվ նորմալ է, եկեք անենք։ Ասացին չէ, ասացինք տվյալները ինչքան է պահպանվելու, նախագծում գրված է, արդեն ընդունված օրենքում գրված է, մինչև 1 ամիս կառավարությունը կորոշի, կարող է ավելի շուտ ջնջեն, այսինքն արտակարգ դրությունը անցնելուց հետո դեռ մինչև 1 ամիս այդ մարդկանց տվյալները պահպանվելու են, խոսքը գնում է հազարավոր մարդկանց մասին։ Եվ մենք ասացինք, որ սա ըստ էության անընդունելի է, այսինքն եկեք ձևակերպենք, եթե իհարկե մենք չհամաձայնվեցինք իշխանության վերած նախագծի հետ։ Եվ տեսեք, երբ որ մենք ինչ որ հարցով չենք համաձայնվում, սկսվում է վիրավորանքները, ատելության խոսքը, անտանելի պահվածք եւ այլն եւ այլն։ Եվ չհամաձայնվելով դեմ քվեարկեցինք, եւ երկրորդ ընթերցման ժամանակ, երբ որ հայտնաբերեցինք, որ բարար թվով падգամավորներ չեն եկել իշխանության, բոյկոտեցինք երկու ֆրակցիայով եւ նախագիծը տապալվեց։ Որից հետո ազգային ժողովի նախագահը մեզ որևէ ձևով չի ցանուցում, որ նիստ պետք է լինի, եւ 5-ից 5 աշխատակազմի ղեկավարը զանգում է Գյորգ Գրիգորյան եւ ասում է, ժամը 5-ին արտահայտ նիստ կա։ Ժողովուրդ ջան, եկեք այսպես էլի պայմանավորենք։ Պարզ է, չէ՞, որ իշխանությունը, որ ուզում արտահայտ նիստ տանի, քննարկել է, ժողովը արել, խոսացել է, իրանք գիտեն։ Պարզ է, չէ՞, որ այդ ժողովը չի եղել 5-ից 10 պակաս, եղել է 3-ից 4-ին, չգիտեմ։ Եվ պարզ է, չէ՞, որ այդ ժամանակ կարող էր այժմ նախագահը տեղեկացնել ընդդիմադիր ֆրակցիաներին։ Այսինքն, սա արվել է առհամարական եւ պարլամենտարիզմի բոլոր կանոնները խախտելով, գործընկերային, հարգանքման, ամեն ինչ ոտնահարել են։ Որից հետո իրենք հավաքվում են, ելույթներ են ունենում, տեսնում են, դե մենք չենք գնացել, ինչ ասես ասում են, ոնց կարան վիրավորում են, ոնց կարան իրան շատ վատ են պահում, բայց որևէ ձեւ չենք անդրադառնալու։ Ընդունում են առաջին ընթերցումով եւ երկրորդ ընթերցման ժամանակ արդեն անիմաստ է ընդհանրապես գնալ, որովհետեւ 2 օր է ելույթներով ասում ենք, ինչի է այս օրենքը վատ։ Եվ ինչի այն պրոբլեմատիկ է, եւ ինչու այն որևէ դեր չի խաղալու։ Ուրեմն առաջին օրը, երբ որ օրենքը քննարկվում էր, առողջապահության հանձնաժողովի նախագահը, պարոն Նարեկ Զեյնալյանը ելույթ ունեցավ, ասաց, այս օրենքը որևէ
ձևով չի կարող համավարակի դեմ պայքարի միջոց դառնալ այս մեխանիզմը եւ այն ձգտում է զրոյի իր արդյունավետությամբ հարուստապահության ազնարովի նախագահ մենք էլ նաեւ լսել ենք մասնագիտական կարծիք մարդը մասնագետ է ասում է զրոյը օրենքը ոչ մի բան ասում ենք լավ ինչի է կանոն որ զրոյը եւ ամբողջ իմ քայլը դեմ էին բան սկսվեց գախնալսելու մասին խոսակցություն բան այսօրվա նիստում ամբողջ նիստը արթանում էին որ մենք ձեզ չենք գախնալսելու սիրի ժողովուրդ մենք ձեզ չենք ուզում գախնալսենք մենք ձեզ չենք գախնալսի մի մտածեք մենք ձեզ բայց չենք գախնալսի եւ այլն եւ այլն լավ էլ անցանք հիմա նաեւ ուզեմ անդրադառնամ զուտ նաեւ իմաստը կա դրա թե չէ ես իմ երիտում առաջօր ասացի որ օրենքը իմաստ ունենա Եթե մենք ունենանք 1 վարակակի 2 10, որից հետո վարակողներին արագ տեղորոշել եւ այլն եւ այլն, ելի այդ խախտումներով, բայց երբ որ 500-ն անցա թիվը, ընդհանրապես անիմաստ է նման իրավակարգավորումը։ Երբ որ ավտոբուսներով մարդիկ երթևեկում են շատ իրար մոտ կանգնած, չասեմ իրար այլ բառը չօգտագործեմ, Եվ այսօրվա նկարը հրապարակվել։ Եթե այս իրավիճակն է գալ խորհրդարան խոսալ կյանքեր փրկելու մասին, կներեք լուրջի եւ կներեք դա անցնում է բոլոր սահմանները։ Այսինքն այն իրենց ասած մանիպուլյացիայի բոլոր սահմանները։ Հիմա լավ, եղավ հիմա դուք 08 մանդատ ունեք, դուք ունեք իշխանություն, որոշել եք որ այդ ապօրինությունը անեք օրենքով, եկեք ընդունում եք եւ այլն եւ այլն։ Հա, դա է հասկացանք։ Ես հարցեր ունեմ։ Հիմա այն մարդիկ, ովքեր ուզում են կյանքեր փրկեն, այդ կյանքեր փրկող մարդկանց հարցեր ունեմ։ Օրինակ, կյանքեր փրկող մարդիկ, հարց առաջին։ Տեսեք, տվյալների համաձայն Վրաստանում առաջին կորոնավիրուսի դեպքերը, երբ որ արձանագրվել են, փետրվարի 29-ին եղել է 3 դեպք Վրաստանում, որի 4 սահմանը բաց է, ու Աբխազիայի հետ Օսեթիայի հետ սահմանը էլի շարժ կա ամեն դեպքում։ Ասենք 3 սահմանը լավ։ Ահա որ մեծ տուրիզմ։ Եվ Վրաստանում 3 դեպք փետրվարի 29-ին։ Որից հետո ի՞նչ է տեղի ունենում։ Հայաստանում առաջին դեպքն է արձանագրվում, եթե չեմ սխալվում, մարտի 1-ին, երբ որ մարտի 1-ի երթը չեղարկվեց։ Այդ դեպքից հետո իշխանությունները մինչև մարտի 13-ը քարոզարշավ էր ընդնանում երկրում։ Համաշխարհային առողջապահության կազմակերպությունը պանդեմիա հայտարարեց, դեռ մեր երկրում քարոզարշավ էր ընդնանում։ Այսինքն անուժ վերաբերմունք է եղել, անուժ վերաբերմունք է եղել։ Հիմա եկեք նայենք այսօր Վրաստանում որքան է տվյալը։ Այսօր Վրաստանում ունի 108 հիվանդ, Հայաստանում ունի 532 հիվանդ։ Սիրի կյանքեր փրկողներ։ Բա այդ ո՞նց է որ դուք կյանքերի մասին այդ անհանգիստ մարդիկ եք, որ մանիպուլացնում եք երի կյանքերը, բան, այ եթե դուք դեմ եք, ուրեմն դուք ուզում եք կյանքերը չփրկվեն, բան, այս մանիպուլատիվ բան է։ Այդ ո՞նց է որ դուք կյանքերը փրկող մարդիկն եք եւ այս ա եղել ձեր վարկը։ Այսա ձեր վարկն է։ Վրաստանի տվյալի հետ եմ համատում, Ադրբեջանի չհամատում, փակ երկիրը կարող է տվյալները ճիշտ չեն անում եւ Վրաստանը ավելի շատ տեստ է անում։ Գնանք առաջ հաջորդ խնդիրներին նայենք։ Այդքան արդարացնելու արդարանալու բան չկար, որովհետև մեծ հաշվով, եթե որոշել եք, այդպես եք որոշել, ճիշտ եք գտնում, եկել եք անում եք։ Մի ժամ բոլոր ամբյոնից ասում են, որ ժողովուրդ ջան, մենք ձեզ չենք լսելու եւ այլն եւ այլն։ Կներեք, այդ տվյալները, որ հավաքագրվելու են այդ հազարավոր մարդկանց, կարող են փոխանցվել այլ մարմինների։ Կարող են փոխանցվել։ Այդ տվյալները, որ հավաքվելու են այդ հազարավոր մարդկանց, կարող են իջարես օգտագործվել։ Միանշանակ կարող են։ Որևէ երաշխի կա, բնավ ոչ։ Ինչու, որովհետև տեսնում ենք այս աշխատանքի ոճը, այ հիմա ոնց է աշխատանքները ընթացել։ Բնավ ոչ։ Հիմա տեսեք, երի տեղորոշելուն անդրադառնում։ Երբ որ դուք ուզում եք տեղորոշել ինչ-որ մեկին, հետո նրա 14 օր հետ գնաք տեսնեք որտեղ է եղել, սաղ այդ մարդկանց գտնեք, ասեք որ ձեր հետ շփվել է, կոնտակտավոր է, իմանաք այդ մարդու ում հետ է շփվում, իմանաք այդ մարդու ում հետ որ շփվել է, այնտեղ զանգի տևողություն կար, բան կար, զանգի սկիզբը, ավարտը նման բաներ կար։ Չեմ ուզում մտնեմ այդ դետալների մեջ, ծանրաբեռնեմ այս խոսակցությունը։ Լավ, այդ ամբողջ ինֆորմացիան, որ հիմա ուզում եք վերցնեք, բա մինչև այդ օրինակ, որ մեր բոքսի պատվիրակությունը վերադառնում էր, ու պարզեր, որ իտալացիների հետ սպարինգներ են եղել եւ բոքս են կպել, այդ մարդկանց ինչի՞ չեք մեկուսացրել։ Որից հետո պարզվել է, որ այնտեղ կորոնավիրուսը հայտնաբերվել է մարդկանց մոտ, եւ քանի որ դուք չեք մեկուսացել, իրանք էլ վարակել են ուրիշ մարդկանց։
Այս ձևով աշխատող պարետատան հետ ինչ բանավիճ ենք, որ ասում են բանա, այ դուք չեկաք, բան, ինչ ասել ենք, ասել ենք, դուք ձերոնցով հավաքվել եք, ձերոնցով նիստ եք անում, ինչ ուզում ասում եք, ինչ գանք, ինչ անեինք, այն որ երույթ էին ունենում թափթփուկ, պատկերացրեք Աժամբյոնից թափթփուկներ բառը օգտագործվում, Աժամբյոնից թափթփուկներ, բան, էսա մակարդակը. Եվ այդ մա եւ գանք այդ մակարդակը ինչ խոսանք։ Սիրելի հայրենակիցներ, այո, երկիրը գտնվում է ցաներ վիճակում։ Եվ այդ ցաներ վիճակում պետք է լինել շատ adekvat եւ ճիշտը խոսել։ Իսկ ճիշտը հետեւյալն է, օրինակ մի Facebook-յան օգտատեր, որը շատ հայտնի մասնագետ է մարդու իրավունքների, հրապարակային post Արման Զրվանդյան գրել է։ Եմ ասում են կյանքեր ենք փրկել դրա մասին։ Իսկ պատկերացնում եք ինչքան կյանքեր հնարավոր կլիներ փրկել, եթե բոլորիս հեռախոսների բարձրախոսները միշտ լսվեին։ Տեսախցիկներ հսկեին, իսկ բոլոր տներում տեղադրված լինեին պետական տեսախցիկներ։ Ոչ թե 7 կյանք, այլ միլիոնավոր։ Իսկ եթե բոլորը չիպավորվեին, գրեթե հանցագործություն չէր լինի։ Այսինքն տոտալ վերահսկողություն միլիոնավոր փրկված կյանքեր։ Բա ինչի՞ չի աշխարհը գնացել ճանապարհով։ Կարող էի իմանալ։ Կարող էի իմանալ, որտեղ մարդու ազատությունները միշտ ավելի բարձր դասվել։ Եվ ամեն սահմանափակում պիտի համաչափ լինի այն նպատակին, ինչի հետևից պետությունը ուզում է գնա։ Եվ էսա վիճակը։ Հիմա այս մարդիկ էս ամեն ինչը թողել են, մտել են այս տիրույթ մարդու իրավունքների եւ ազատությունների, որը լուրջ պրոբլեմա։ Եվ երբ որ մի իրավունք զիջվում է, միշտ հիշեք սիրելի քաղաքացիներ, մնացյալ իրավունքները զիջվելու են հերթով։ Եվ թող որևէ մեկը չասի, այդ մեզ եք ասում, մենք գիտեք ինչի բաներ են եղել իրավապաշտպանները։ Մենք տեսել ենք այդ ձև իրավապաշտպաններ։ Մենք քաղաքացիական ենք։ Մենք այս քաղաքացիական ակտիվիստներ ենք տեսել, որ եկել են իշխանության մեջ են մտել ու դարել են արհավիրք։ Մենք տեսել ենք դա։ Եվ դուք տեսել եք դա մեր հետ։ Հետևաբար մեր մեզ մի ասեք դա, որ դուք ոնց մենք ոնց կարող ենք դա անենք։ Դուք կարող չանեք, բայց կարող ենք այնպեսի թափթփված վիճակ լինի, որ այդ տեղեկատվությունը գնա եսի մուր։ Հետո այդ մարդկանց համար, ասենք, դա արժենա շատ թանկ գին։ Կյանքեր փրկելու գին, այդ որ կյանքեր եք դուք ուզում փրկեք։ Հիմա կամ մյուս պրոբլեմներին։ Ուրեմն, ասում են, ընդդիմությունը ինչ է արել։ Ուրեմն, երբ որ առաջի դեպքը եղավ, ես հայտարարեցի, որ Իրանի հետ սահմանը պիտի փակել։ Իրանում հայտարարակ վիճակ էր եւ մեծ խոսքեր էստեղ գալիս գնում։ Սկսեցին ինձ քննադատել, բայց ինչ ասում ես, ինչ ախոսում ես, ոնց կլինի սենց բան այսօր էլ, չէ՞ մեկը մանիպուլյացիա արեմ, ասում եմ, դե կարայի մի տարի առաջ է ես ասել, ինձ է քննադատեին, որ մի տարի առաջ եմ ասում։ Այսինքն, երբ որ դեպքերը այնտեղ համաճարակը սարսափելի թվեր էր գրանցում, դա մի տարի առաջն էր, հա, փաստորեն։ Չի արվում, մեր հայտարարությունից հետո օրեր անց, բավականին օրեր անց, ասում են, որ կփակենք։ Որոշվեց, որ կփակենք, բայց ֆիզիկապես փակվում է մոտավորապես 2-3 օր հետո։ Եվ սկսում է այնտեղից գալ առաջին հիվանդները, սկսում են գալ այնտեղից եւ վարակում են մյուսներին։ Նրանց կոնտակտավորներին են հավաքում բան։ Հետո ասում ենք Իտալիանը, խոցելի երկրներից։ Միլան, Երևան, Շվերթը չեղարկեք։ Չեն չեղարկում եւ Հայաստանից շվերթներ ա գնում։ Մարդիկ ասում են, որ 50 եվրո վարել ենք այս տոմսերը, բայց ի՞նչ անենք, չգնանք Միլան, ու գնում են Միլան, որտեղ Միլանից հետ են գալիս, ու լինում այն ինչ որ եղավ։ Եվ տեսեք Վրաստանի թվերն ու մեր թվերը։ Հետո ի՞նչ ա դա ինձ հետո էլի լինում։ Երբ որ մենք ասում ենք այդ Միլանի շվերթները չեղարկեք, հիմա կարող է մարդկանց մեղադրեն, չի ասեն, բայց մարդիկ ուր էին գնում Միլան, չէին տեսնում ինչ վիճակ կա։ Այդ մարդիկ լսում էին մեր պաշտոնյաների հայտարարությունները, պաշտոնյաները ասում էին կորոնավիրուսը այնքան էլ վտանգավոր չէ, դա ուղղակի տենց անվտանգավոր չի։ Բայց ինչու էին դա ասում, որովհետև պիտի զբաղվեին քարոզարշավով։ Եթե ասեին, որ վտանգավոր է, աբսուրդ կլիներ դրանից հետո քարոզարշավ անելը, չէ՞։ Բայց եթե ավար քանի որ պետք էր քարոզարշավ անել, ասում էին դա վտանգավոր չէ։ Որից հետո մենք հայտարարում ենք, որ պետք է հանրակրվեն եւ Արցախի ընտրությունները հետաձգվեն։ Քննադատվում ենք, օրեր ա գնում, քարոզարշավ արվում, արդեն մեղրի կոնտակտավոր ա գալիս, վարչապետի հետ շփվում, չգիտեմ ինչ, արդեն մեծ հարավացի տակ էինք համարյա թե հայտնվում, եւ լավ բրցանք այդտեղ փարկաստուն, նոր
Հա, բան եղավ, լավ, արտակարգ դրություն հրավիրեցին։ Արտակարգ դրություն հրավիրելուց մի քանի օր առաջ էլ լոբի գենկալը արտակարգ դրություն հրավիրել։ Այսինքն սահմանափակումն էին, մենք կոմ ենք եղել եւ կոմ ենք քվյարկել։ Եվ մենք լոբին գենկալ եւ մենք ամենաառաջիններից ենք եղել, որ ասել ենք այդ ամեն ինչ։ Դե որ մեզ մեղադրել, որ մենք չենք ուզում քյանքերը փրկել, սա ուղղակի աբսուրդ է։ Մեզ մեղադրել ինչ որ այս նեղ պահին, այսպես բաներ եք անում, այն նեղ պահին պետք է ճիշտը խոսել։ Ճիշտը ուղղակի պետք է անկեղծ իրար հետ զրուցել։ Որի կողմնակիցն է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անկեղծ զրուցել, պետք է անկեղծ զրուցենք եւ զրուցել ենք անկեղծ։ Հիմա էլ անկեղծ ասում ենք, որ այս օրենքը օգուտ չի տալու, բայց որ վնաս տալու է, դա միանշանակ է։ Գնանք առաջ, դա ինձ հետո քննադատեցին արտակարգության ուժով հանրակրեն հետաձգվեց, Արցախի ընտրություններն այսօր տեղի ունենում։ 500 դիտորդա գնացել Հայաստանից, 500 տեստա օգտագործվել դրա համար, բազմաթիվ կոչեր եւ մեր իշխանությունները այս մասով էլի ոչինչ չարեցին։ Հույս ունեմ, ուզում եմ հույս հայտնել, որ կորոնավիրուսը չհասավ Արցախ, բայց դե հիմա մեծ վտանգ է, մեծ վտանգ արդեն վտանգի տակ ենք դրել այդ հաստատ։ Դրանից հետո սկսվում է սոցիալ-տնտեսական ճգնաժամ Հայաստանում։ Սոցիալ-տնտեսական ճգնաժամի ժամանակ առաջին բանը, որ մարդիկ հարվածի տակ են, դա այն է, որ վարկեր ունեն եւ կոչ են կանոն կենտրոնական բանկին, ելի առաջինը, որ բանկերում վարկերը պետք է վերանայվեն եւ վարկային կառույցներում։ Այդտեղ է սկսվում, որ բա դուք մեր ֆինանսական համակարգն եք վտանգում եւ այլն, կենտրոնական բանկ ասում անհատական մոտեցում, վարչապետը հրապարակում է, թե քանի հազար վարկա վերանայվել, Հայաստանի բանկերում եղած վարկային պորտֆելի 5% նա վերանայվել։ Վարկային կազմակերպությունները սրա մեջ չեն, մոտավորապես պլյուս մինուս 5%։ Այսինքն մնացած, բայց թիրախարվածի տակ է մոտավորապես 30-35%, որը պիտի վերանայվեր անհատական մոտեցում, զիջումները մեծ հաշվով լավագույն դեպքում եղել է հետաձգել մարումը, բայց մարդը ավելի շատ է հետո վճարել, չգիտեմ ոնց, բայց դրանից հետո ասում են, որ շատ մարդիկ հազարավոր վարձով են ապրում եւ նրանց վարձերը ուզում են, ասում թող քաղաքապետերը ոնց որ արևմուտքում է կոչ անեն տներ վարձով տված սեփականատերին, ասեն մի ուզեք վարձերը եւ իրավունք չունեք տներից մարդկանց վտարելու, չեք կարող, որտեղ երկու մարտակերտություն եւ ճգնաժամ։ Որևէ քաղաքապետ նման հայտարարություն չի արել, բազմաթիվ այսօր քաղաքացիներ կանգնած են ռոբլեմի առաջ, որ նրանց ասում են՝ դուք պիտի դուզգաք, որտեղ վարձը չեք վճարել, իսկ այս քաղաքացիները աշխատում են ինչ որ տեղ օրավարձով, մեկը աշխատելա, չգիտեմ, բանով, չգրանցված են, ասում են չգրանցված աշխատողները, մյուս ձևով, հազարավոր ռոբլեմա արել։ Եվ սկսվում է այս դեբատը։ Այո, կօգնենք, բայց չենք օգնի չգրանցվածներին, որտեղ դրանք չեն գրանցվել։ Գներեք, այս իրավիճակում մենք նաև կոչ էինք արել, որ աջակցություն լինի նաև չգրանցվածներին, օրավարձով ապրող մարդկանց։ Որից հետո փաթեթներ են քննարկվում եւ հիմա փաթեթները ընդունվել են 8 փաթեթ, մեծ հաշվով դրա վերաբերյալ ելելի գրավոր առաջարկություններ ենք ուղարկել, այլ բանավոր ենք բազմից ասել, սրանք բավարար միջոցառումներ չեն, որ սպասվող սոցիալ-տնտեսական հարվածների դեմ դառնան։ Եվ երբ որ այս օրենքը մենք քննարկում ենք, ես ասում եմ, Ժորժ ջան, մենք հիմա ավելի կարևոր խնդիր ունենք։ Դա ահագնացող սոցիալ-տնտեսական ճգնաժամն է, որ մարդիկ գնալով օրվա հացիփող չեն ունենալու։ Վարկերի վճարելու, տան վարձերը վճարելու, կոմունալները լավ հետաձգվեց, բայց որ հետաձգվեց էլի պետք է ասենք, ապրիլ 14-ից հետո կարող են գան ուզել այդ կոմունալների վճարները, մարդիկ չեն աշխատել, չգիտեմ ինչ ա լինելու այդ ժամանակ։ Դե բար ասենք, որ կառավարությունը պետք է փող ծախսի, կառավարությունը պետք է սկսի փողը ծախսել։ Եվ այդ փողը ծախսելով է միայն, որ կարող է մեղմել, իսկ փողը ծախսել նկատի ունեմ մարդկանց փող տալ, չգրանցված աշխատողներին փող տալ, օրավարձով աշխատողներին փող տալ, ասում են, քիչի գրանցվել որ։ Գներեք, մարդը 5 օր մի տեղ շինարարությունում բանվորություն արել, 5 օր են մյուս տեղում արել։ Հիմա չի գրանցվել։ Չէր կարող այդ իրավիճակում գրանցվել, օրավարձով օրական փող են տվել ապրելա։ Կամ նույնը տաքսիները, որը դուք եք ասել, որ այտենց կարող են աշխատել, հիմա ասում եք չեն կարող։ Այսինքն բազմաթիվ շերտեր այսօր հարվածի տակ են։ Եվ այս ամեն ինչի մասին մենք համախմբված ենք։ Այս ամեն ինչի ես խնդիրները լուծելու շուրջ որևէ պոլեմիկա չկա։ Շաբաթ օրը, կիրակի օրը կառավարությունում քննարկումներ են հրավիրվում, եւ միայն իմ քայլը դա շինքի պատգամավորներն են եւ կառավարության ներկայացնել։ Մենակ իրանք գիտեն ոնց կարելի է փրկել իրավիճակը, որից հետո ծնվում են փաթեթներ, որոնք որ մեծ հաշվով շատ խնդրահարույց են, որովհետեւ պարշի թե այն մարդիկ, ովքեր իրապես խոցված են, կարող են օգտվել դրանից, թե ոչ։ Որտեւ մարդը ասում է, լավ, միայնակ մայրեմ, այս մի կրիտերիան չի համընկնում, այն մյուս ասում է, այս մի կրիտերիան չի համընկնում, այսինքն պետք է շատ բաց, շատ մեծ կրիտերիաներ դնել,
Բայց դա չդրվեց, որովհետև չի եղել ներառական քննարկում։ Եվ այնուհետև ասեցի, տպավորությունը որ պետք է մի 10 հատ բան հաղթահարես, որ նոր համահունչ հասնես այդ մակարդակին, որ կարողանաս այդ աջակցությունը ստանալ։ Մյուս բանը, ինչ արվել, 17 մասնավոր բանկ ունենք, 17 սեփականատերի բանկեր, իրավունք ա տրվել պետության փողը, պետական փողը, որ ժողովրդի փողն ա, տալ վարկով եւ օգնելու կազմակերպություններին։ Միջդեռ ես կարծում եմ, որ պիտի դա պետությունն աներ, որ բանկերն էլ տանանքին փող չաշխատեին, բայց բանկերը այդտեղ փող են աշխատելու։ 0%-ով, այո։ Եվ երբ որ նայում ենք, թե վերջին հաշվով ծախսը որքան ա լինելու պետության առած ծախսը իրական, շատ քիչ ա եղած իրավիճակին համարժեք։ Մի հաջորդ հարցը, որ մարդիկ ասում են, բա գիտեք, թալանված երկիր ա, բան փող չկա, բան ժողովուրդ ջան, երբ որ այնինչ որ առաջարկում ենք եղած ռեսուրսների մասով։ Այսօր Հայաստանում մոտավորապես 350 միլիարդ դրամ փող կա տնտեսված, եւ այդ փողը պետք է այո, ուղղվի մարդկանց ապրելու համար։ Պետք է մարդկանց տանք այդ շանսը, հնարավորություն դուրս գալ այդ տնտեսական ճգնաժամից, որից հետո իրար հետ միասին տնտեսությունը վերականգնենք։ Ուրիշ տարբերակ ուղղակի չկա։ Արտագնա աշխատողների հետ կապված էլ ասեմ հետեւյալը։ Երբ որ ես հայտարարում եի, որ ասում եմ, տեսեք, Եվրոմիությունը իր սահմանները փակել է, սա սխալ բան է, ցույց է տալիս, որ իրանք միություն չեն։ Մեծ կասկածի տակ ադրված այսօր Եվրոմիության պահվածքը։ Եվ մենք էլ ԵԱՏՄ անդամ ենք։ ԵԱՏՄ անդամ ենք, բա քննարկեք, բան արեք, օնլայն կապվեք, խոսացեք, մի հատ սամիտ է դուք արեք, ԵԱՏՄ ֆոնդեր ուղեք կորոնավիրուսի դեմ պայքարին։ Առաջարկեք, որ պիսամանները բացվեն խստի հսկողության տակ։ Ամուսիններն եք Հայաստան թաղման, անչափահաս երեխաներին իրանց բարեկամի մոտ թողել Ռուսաստանում, հիմա փակվել է, անչափահաս երեխաներն ընտեր են իրանք էստեղ։ Ինչ որ մարդիկ քննադատում են մեզ, որ մենք ասում ենք պետքա սահմանները բացվել, որովհետև այդ մարդիկ, գիտեք, իրանք չեն խորանում, ինչ որ մեկը կարողանում է ծորեն ներկրել Հայաստան, ինչ որ մեկը կարողանում է առաջնային սպառման սնունդեր բաներն ընդուն խիստ անհասկանալի ուղակի ինձ համար, ուղակի չեմ կարողանում հասկանալ որևէ ձևով։ Այսօր նաև վերջի բանն էլ ասեմ, առաջարկել ենք, որ բացասիչան պաշտոնատար անձանց բոլորի պատգամավորները, նախարարներ, թե նախարարը կրկնակի աշխատավարձաստանում, պատգամավորները պարգևաճանաստանում, այդ ամբողջ ֆոնդերը ուղղվեն կառավարության այդ փաթեթների սպասարկմանը, եւ որպեսզի փաթեթները ընդլայնվեն, մեծացվեն, եւ այդ փողերը գնա հոսի մարդկանց տներ, որ նրանք կարողանան ապրել։ Ուրիշ տարբերակ չկա։ Երկիրը պիտի գնա այս խնդիրները լուծելու ճանապարհով։ Եվ սրանք հիմա ավելի առաջնային խնդիրների միանշանակ, քան մարդկանց իրանց հեռախոսներով տեղորոշելու վիճահարույց օրենքի նախագիծը, որը այսօր իշխանությունն ասում է, սա մենք ընդունում ենք մեր ռեյտինգի հաշվ։ Ինչու՞։ Այսինքն իրենք հասկանում են, որ իրենք անում են վատ բան։ Եթե ձեր ռեյտինգի հաշվին եք դա ընդունում, ու դուք դա ասում եք հրապարական ելույթով, դուք գիտեք, որ դուք դա անում եք վատ բան, հետեւաբար դա վատ բան է, ինչի՞ եք անում։ Ավելին ասեմ, մինչև որ իրանք այդ օրենքը սկսեն կիրառել, մնացել է արտակարգության ավարտին 14 օր։ Եվ մյուս բանը, էլի չհասվեց ինչ կազմակերպություններ, ինչ կառույցներ են, ինֆորմացիայի հետ կապված մենք չգիտենք, մենք ուղղակի չգիտենք, թե այս կազմակերպությունները որքանով են վերահսկելի եւ ըստ էության ու մենք մեր տվյալները վստահում, սիրելի հայրենակիցներ։ Հետեւաբար այստեղ կարևոր հանգամանք կա, որ գամելյան անհամաձայնությունից, որ այո, լինում են իրավիճակները, պիտի լինեն եւ նաեւ շատ պիտի լինեն, որ պիտի լինեն չհամաձայնվողներ։ Եվ չհամաձայնվողները պիտի իրենց կարծիքը ունենան ազատորեն արտահայտելու հնարավորություն եւ զերծ լինելու որևէ տեսակի հայրախառն անմակարդակ ելույթները լսելուց։ Ինչի՞ս բնականաբար զերծ չենք։ Եվ վերջին հաշվով կտեսնեք, որ որևէ օգուտ չենք ունենալու այս մասով, բայց այն որ այս բանավեճը եղավ, այն որ Հայաստանում այս ազատություններից ռեգրես արձանագրեցինք, սա միանշանակ է։ Նաև ասեմ, որ շատ սուտ կա տարածված, սուտ, որ Եվրոմիությունում են սանում, Եվրոպայի խորհրդի երկրներում են սանում, հարավային Կորեան է սարել, հասկանու՞մ եք, անգամ եթե Եվրոմիության ինչ-որ երկրում սանեն, նրանք այնպիսի ինստիտուտներ ունեն, որ հսկեն այդ ամեն ինչը, որ ուղղակի անհամեմատելի է դրա մասին հիմա այդպես խոսել։ Դուք հսկեք գները, ժողովուրդ ջան, դուք գները հսկեք, որ խանութներում կրկնապատկվել են։ Դուք մարդկանց թոքերը լսեք, մարդկանց հեռախոսները տեղորոշելու փոխարեն։ Դուք այնինչ որ պիտի անեք չեք արել,
Եվ ինչի՞ է այս ամբողջ բանավեճ, ինչի՞ է այս ափալ-թափալ բաները, որ ցույց տա, որ դուք ինչ-որ բան եք անում, որ ցույց տա, որ այ դուք այս բաստողումները, ինչի՞ մասին ես խոսում եի, որ սրանք բաստողումներ չեն, բայց սրանք միանշանակ բաստողումներ են, սիրելի հայրենակիցներ։ Եվ նաև բաստողումները նրա համար, որ խորը ամբարտավանություն կա այս ամեն ինչի մեջ, որ երբ որ բան են ասում, չլսել, ձեռ առնել, ասել, արա, դու կով եք, արա, մենք սա գիտենք, մենք սա գիտենք։ Այդ խորը ամբարտավանությունն է, որ բերում է այս ամեն ինչին։ Եվ այդ ամբարտավանությունը շարունակվում է, սիրելի քաղաքական մեծամասնության ներկայացուցիչներ։ Ես ուզում եմ ասել, որ այո, Լուսավոր Հայաստան կուսակցությունը պատրաստ է շարունակել համագործակցել արտակարգ դրության ռեժիմի իրավիճակում ծառացած մարտահրավերներին դիմակայելու, միայն դրանք պիտի ունենան իմաստ, դրանք պիտի ունենան կոնկրետ նպատակ՝ մարդկանց կյանքերը պաշտպանելու, նրանց առողջությունը, նրանց կյանքը պաշտպանելու առումով, եւ դրանք չպիտի լինեն իմիտացիա, եւ այդ բոլոր բարագաներում մենք բնականաբար կաջակցենք, ինչպես աջակցել ենք վերջին շրջանում։ Սա միակ նախագիծն է արտակարգ դրությունը հայտարարելուց հետո, որ մենք դեմ ենք արտահայտվել։ Սա էլ որ արձանագրենք, որ մարդիկ կան, որ ասում են, «Ա դուք ամեն ինչին դեմ եք խոսում, ամեն ինչին դեմ եք»։ Ասում եք, «Երևի նայեք միայն այն բաները, որ մենք դեմ ենք»։ Նայեք քվեարկությունները, ասենք 80% մոտավորապես մենք կողմ ենք քվեարկում։ Կարծում եմ այսքանը, ուզում եմ տեսնեմ ինչ որ բան կարողամ մոռացել եմ, որ պիտի ասեի, Վրաստանի տվյալները ներկայացրել եմ, մնացած մասով կարծում եմ, չգիտեմ, դեռ առիթներ կլինի խոսելու, ուղղակի ուզում եմ ես մեր քաղաքացիները հասկանան, թե ինչու մենք չկայինք առաջին նիստում այսօրվա եւ ինչու անիմաստ է լինել երկրորդ նիստում եւ ինչու է ես ամեն ինչ ընդհանրապես այսքան սրվել եւ ես անիմաստ դարձել, հա, գրիֆ իշխանությունների համար, ինչ որ խնդիրներ իրանց համար ստեղծում, ասենք հերոսաբար հաղթահարել բոլորովը։ Այսինքն Միուտինն է ելույթ, ասենք, մեր մասին։ Հա մենք այնտեղ չենք, դուք էլ ձեր հավաքվել եք 80%-ով, ձեր նախագիծը ընդունեք։ Ընդունեք, ինչ եք ուզում մեզանից։ Կյանքեր փրկողները։ Կարծում եմ այսքանը, հա մեկ էլ շատ ինչ որ կասկածներ ունեմ, ուզում եմ դրա մասին խոսենք, այն որ ոչ ենք անկերս լինել։ Ինչոր Յուքոմը, Յուքոմին այնտենց ասոցացված մարդիկ շատ շահագրգիր են այսօր ինքը ընդունելու հարցում։ Ինչոր կասկածներ ունեմ, ինչոր ռուսերեն ասած են ասում, «Меня терзают смутные сомнения»։ Ինչոր ի՞նչ կա Յուքոմի հետ։ Այդ ի՞նչ բան Յուքոմի բան, ինչոր մարդիկ են գրառումներ անում, բան, որ սա հզոր է։ Ինչոր մեկին տեսա գրել ասում, այս էս էլ ասեմ ու ավարտեմ, ասում է, «Անցնում էի, տեսա մի 20 պապիկներ միասին կանգնած էին»։ Այ եթե այս օրենքը ընդունված լիներ, ոստիկանությունը կտեսներ, որ դրանք այդտեղ հավաքված են, եւ նրանց կասեր գնացեք այդտեղից։ Ժորժ, այս օրենքը դրա մասին չէ, բայց աստորեն այդ կարգի ուզում եք այս օրենքը կիրառեք։ Այդ պապիկները, գիտեք, ինչի են որոշ մարդիկ նաեւ անդուրջ վերաբերվում էս ամեն ինչին։ Որտեղ իշխանություններն են անդուրջ վերաբերվել էս ամեն ինչին։ Որտեղ մինչեւ այսօր ավտոբուսներում մարդիկ շատ խցկված են երթևեկում, այ դրաման են անդուրջ վերաբերվել, որովհետև կորոնավիրուս ասել եք ում շուննա, որովհետև ինձ հետով հանել եք բան արել, չգիտեմ, դիզինֆեկցիա եք արել, դրաման են անդուրջ վերաբերվում, այդ պապիկներին պետք չէ գնալ ոստիկաններով ցրել, մենք Հնդկաստանը չենք, որ դու բինկեքով գնան մարդկանց ցրել։ Լավ, կարծում եմ, եթե ինչ-որ բաներ կմնան, միշտ կապի մեջ են լինելու, անդադար հետևելու ենք եւ իմացեք, որ բոլոր առաջարկությունները, որոնք որ մենք ներկայացրել ենք, հետևողական են գլինելու, որ դրանք իրագործվեն։ Ոչ մի մարդ չպետք է վարձը, տան վարձը չվճարելու համար իր տնից հանվի։ Ոչ մի մարդ չպետք է սովի մատնվի։ Երբ որ ժողովրդի փող ունի 350 միլիարդ դրամ, ու դա դրած այնտեղ ջանջուղազյանն է վրան նստել, ոչ մի մարդ չպետք է սովի մատնվի։ Եվ գնացեք, այո, այդ խնդիրները լուծեք։ Դուք այդ խնդիրները պետք է լուծեք, գնացեք այդ խնդիրները լուծեք։ Այդ փողերը հասարակական տարեք, հասցրեք այդ մարդկանց տներ, որ այդ մարդիկ կարողանան ապրել։ Իսկ այն Ռուսաստան, ովքեր որ չեն կարողանում գնալ աշխատել, արտագնա։ Այդ մարդկանց հարցը ընդհանրապես ուրիշ հարց է, այդ մարդիկ 20 տարի փող են ուղարկել այս երկիրը 20 տարի այդ փողերով ապրել է։ Այսօր ժամանակն է, որ այդ մարդկանց կողքին կանգնեք։ Եվ էլի այդ ժողովրդի փողը կա, գնացեք այդ մարդկանց կողքին կանգնեք։ Մարտ ամիսն է ավարտվում է։
Ինչ տենդերներ կա շինարարական առած, որ գնան սկսեն շինարարություններ անել։ Թե էլի անցյալ տարվա պես թերա կատարելու ենք։ Պատկերացնու եք, փողը տված ամարտքան չեն կարող ծախսել։ Երևան քաղաքում մանկապարտեզները բարեկարգելու միլիարդից ավել փող է եղել, հիմա էլի լավ է, որ այդ փողը կա, չգիտեմ։ Մանկապարտեզները չեն բարեկարգվել, փողը մնացել է։ Պատկերացնու եք, ինչքան անունակության հարց կա բացված։ Ես բնականաբար դրա ժամանակը չի, դրա օրներ, ժամներ, բան կգա կխոսանք։ Բայց փողը կա, լուրջ ջան, փող կա։ Իրախություն մեզ փող կա, եւ ոչ մեկ չպետք է տնի ցանվի, ոչ մեկի էլեկտրաէներգիան, գազը չպետք է անջատվի զուտեն պատճառով, որ ինքը արտակարգ դրություն ռեժիմի հիմքով այլևս չի կարող աշխատել իր գերեզգության սրահում, իր տաքսի սերվիսում, իր շինարարությունում, իր ռեստորանում եւ բազմաթիվ այլ ոլորտներում, որոնք որ հիմա փակված են։ Եվ պետք է այս մարդկանց կողքին կանգնենք, եւ մենք այս մարդկանց կողքին կանգնած ենք լինելու։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, եւ հույս ունեմ, որ թվերը գնալով կնվազեն, եւ վաղը նման մեծ թվեր չենք ունենա կորոնավիրուսի հիվանդության հետ կապված։ Պահպանեք կանոնները, մի հավաքվեք ժողովրդին, եւս 10 օր մեզ պետք է մնալ այս կարանտինի մեջ, եւ ամեն ինչ անել, որ հնարավորինս զսպենք այս վարակի տարածումը։ Առողջություն, Աստված պահապան մեր երկրին ու մեր ժողովրդին։ Լավ մնացեք։